Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը քաղաքագետ Էդգար Վարդանյանն է, ողջույն, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Երկու ամիս ուշացումով Երևանն ու Բաքուն համաձայնեցրին սահմանազատման կանոնադրությունը եւ գլխավոր հարցը մեզ համար հետեւյալն է. արդյոք Ադրբեջանը իրապես դուրս գալու է Հայաստանից օկուպացված 200-300 քառակուսի կիլոմետր տարածքից։ Վատատեսները հիշեցնում են Իլհամ Ալիևի հայտարարությունը, որ վերցրել ենք Հայաստանի սահմանին գից այդ բարձունքները, որպեսզի վերահսկենք Հայաստանի զինված ուժերի տեղաշարժը։ Հիմա քիչն են այդ բարձունքներից։ Գիտեք, այդ հարցին պատասխան միանշանակ այսօր որևէ մեկը չի կարող տալ, որովհետև իսկապես Ադրբեջանի համար դա ճնշման գործիք է Հայաստանի նկատմամբ իրականացնելու առումով։ Դա նկատի ունեք բարձունքներում գտնվել են։ Այո, եւ օկուպացված պայմանը։ Այո, եւ այդ փաստը եւ այն որ ինֆորմացիոն նաեւ դաշտում դա կարող է օգտագործել անընդհատ եւ նաեւ Հայաստանում որոշակի տրամադրություններ, այսպես ասած, առաջացնելու իրավիճակ լարելու առումով, չէ՞, որովհետեւ նա լավ հասկանում է, որ այդ փաստը նաեւ, այսպես ասենք, խաղաղության հակառակորդների կողմից էլ շատ հաճախ օգտագործվում եւ ասում է, որ այ տեսեք ինչ ենք էլի մենք անում այս դեպքում, եթե Ադրբեջանը չի ցանկանում դուրս գալ Հայաստանի տարածքից, ինչ խաղաղության մասին եք դուք խոսում։ Եվ բնականաբար սա Ադրբեջանի համար, ինչպես նշեցի, գործիք է։ Այսինքն մենք կտեսնենք նաև գործիքակազմ խափանելու սահմանազատման նորմալ պրոցեսը, թույլ չտալու այդ գործիքակազմից հենց ինքը իրեն չզրկի։ Ես կարծում եմ, որ հնարավորինս անելու է Ադրբեջանը, որպեսզի այո իրեն այդ գործիքից չզրկի։ Բայց մյուս կողմից էլ նա լավ հասկանում է, որ այդ գործիքը պահելու կարողությունը այն ամենայնիվ սահմանափակ է, այն կախված է նաև այլ գործոններից, այսինքն նաև միջազգային զարգացումներից, նրանից թե ինչ մակարդակի եւ ինտենսիվության նաև ճնշում կբանեցվի իր նկատմամբ միջազգային հանրության կողմից, հա։ Եվ այլ, եւ այլն, այսինքն մի շարք գործոններ կան այստեղ, որոնք արկա են այս ամենիչում։ Հասկացա, փաստ չի, որ դուրս կգա։ Փաստ չի, բայց չենք էլ կբացառում, այսինքն տեսեք, նրանք, որոնք բացառում են, նույնպես ես չեմ հասկանում հիմքը որն է այդպես մտածելու, այ որ ասենք անհնարին է նման բան, հա, որ Ադրբեջանը դուրս գա։ Մյուս կողմից բայց պարտավոր է դուրս գալ հաշվի առնելով կանոնադրության հաստատ։ Դա լավ հարց է։ Եթե տեսեք, նա Հայաստանը հայտարարել է, որ դա իր տարածքն է, եւ մենք պետք է տեսնենք միջազգային հանրության արձագանքը այստեղ որն է։ Այսինքն միջազգային հանրությունը դա ասում է, որ այո, դա քո տարածքն է։ ԵՄ ԱՄՆ-ը այն ժամանակ ասում են Ադրբեջան պետք է զորքը հետ տանի մինչև սեպտեմբերի 1-ի իդրությամբ, թե ինչ նման հայտարարություններ իշ։ Ուրեմն Հայաստանի այդ դիսկուրսը ունի աջակցություն, միջազգային աջակցություն, այսինքն այդ նշանակում է, որ Հայաստանը լեգիտիմ հիմքեր ունի ասելու, որ այ դուք պետք է դուրս գաք, եւ միջազգային հանրությունն էլ ունի հիմքեր ասելու, որ այո, ուրեմն Հայաստանի այդ դիրքորոշումը հիմնավոր է, դա Հայաստանի տարածք է, անկախ նրանից դելիմիտացված է եղել սահմանը թե ոչ, դա հիմք չի տալիս ձեզ, որ դուք ձեր զորքերը շարունակեք ուրեմն պահպանել այդ տարածքում, ուրեմն պետք է վաղ թե ուշ դուրս բերեք այդ զորքերը, եւ կարծում եմ, որ հենց այդ շեշտադրումները արկա են լինելու ապագայում եւս, երբ որ գործը հասնի այդ տարածքին, սահմանազատման գործընթացը, այսպես ասենք, հասնի դրան։ Հիմա դրա համար ես կարծում եմ, որ այնուամենայնիվ, քանի որ դա Ադրբեջանի համար ոչ ձեռնտու սցենար է, հնարավորինս Ադրբեջանը փորձելու է հետաձգել այդ հատվածում սահմանազատման գործընթացի իրականացումը։ Արդյոք ծուղակ է այն, որ ադրբեջանական կողմը նաև վերջերս հայկական կողմին այսպեսի հարց է տվել, որ բալավ, որ հատվածներում շարունակենք սահմանազատումը, Տավուշը այդ մի փոքր հատված արեցինք, ծուղակ ինչ իմաստով, որովհետև եթե հայկական կողմը եւ դա բնական կլինի, որ ասի Սյունիքից, Գեղարքունիքից, այն տարածքներից, որտեղ Ադրբեջան զավթել է, բնական է, չէ՞, Երևանը կուզենա առաջինը դա հաջորդիվ անենք, եւ Ադրբեջանը լսելով այդ պատասխանը կարող է
գործընթացը արգելափակել, օրինակ անկլավների հարց բերել։ Քանի դեռ մեզ չեք վերադարձել մեր 4 անկլավը, մենք չենք շարունակում, դե հասկանալով դա Հայաստանում ինչպիսի ըմբոստություն է բարձրացնում։ Այո, դա հնարավոր տարբերակ է, որ դա նաև կարող է ձեր ասած այդ ծուղակի դրամապանությունը ստեղ լինել, բայց նաև էլի չմոռանանք, որ այնպես չի, չէ՞, որ Ադրբեջանը կարող է իրեն թույլ տալ այն, ինչ որ կցանկանար, որ ինքը աներ, այսպես ասենք։ Այսինքն այստեղ կան տարբեր կողմեր, եւ այդ կողմերը ունեն բնականաբար իրենց շահերը, իրենց արգումենտները, իրենց կարողությունները, իրենց ռեսուրսները։ Շատ լայն առումով եմ այստեղ նայում, հա, հասկանալի է, որ կոնֆլիկտի մեջ ուղղակիորեն Հայաստանն ու Ադրբեջանն է, բայց կողմեր ասելով նաև նկատի ունեմ այն բոլոր շահագրգիռ կողմերը, որոնք այս կամ այն ձևով մասնակցում են այս նորմալիզացման գործընթացին։ Բայց նա ազդեցիկ են։ Կարծես թե երբեմն կարող է թվալ Ադրբեջանը ինչ ուզում անում է, ում ուզում մերժում է։ Ես չեմ կարծում, որ Ադրբեջանը անում է այն, ինչ որ ուզում է։ Ես կարծում եմ, որ բազմաթիվ փաստեր կան, երբ Ադրբեջանը սկզբից ասում էր մի բան, պնդում էր, կարծես թվում էր, որ դա շատ սկզբունքային է իր համար, բայց շատ արագ, որոշակի ժամանակ անց, նա փոխել է իր դիրքորոշումը։ Օրինակ, բանակցային ձևաչափի հետ կապված։ Այդ ես մերժում եմ արևմտյան միջնորդությունը, արևմուտքը կողմնակալ է, մեկ էլ տեսնում ենք կարճ ժամանակահատվածում արևմտյան միջնորդությամբ ինչ-որ անհետեղի ունենում։ Հետո նույնիսկ մեկ էլ որոշ ժամանակ անց պարզվում է, որ հենց Ադրբեջանն է ցանկանում, որ արևմտյան, չգիտեմ, գործընկերներից մեկը միջնորդ լինի, այո։ Այսինքն այստեղ ստատիկ չի, ստատիկ չի, ոչ, շատ փոփոխական է ամեն ինչ։ Եվ Ադրբեջանն էլ շատ լավ հասկանում է, որ ինքը մանևրելու հնարավորություն ունի, բայց այդ հնարավորությունը անսահմանափակ չէ։ Եվ մյուս կողմից էլ մենք հետևյալ դիտանկյունից եկեք նայենք էլի հարցին, բայց վերջի վերջո տեսեք մի օրինակ էլ, հա, վերեմ Ալմատայի երջակագրի հետ կապված։ Մոռացանք, որ նո, այդպես ճակերտների մեջ եմ ասում, մոռացանք, հա, հիմնականում, այսինքն դիսկուրսի առումով, չէ՞, հայաստանյան դիսկուրսը այլևս չի անդրադառնում այն հարցին, որ այ տեսեք Ալմատայի հռչակագիրը ժամանակին անընդունելի էր կարծես թե Ադրբեջանի համար, բայց արդեն մի քանի անգամ արդեն, հա, Ադրբեջանը օֆիցիալ մակարդակով իր համաձայնությունն է հայտնել դրան, որ այդ սկզբունքներով պետք է մենք աշխատենք։ Դա ձեռք բերում է, թե չէ։ Դե իհարկե ձեռք բերում է։ Ինչու՞։ Ձեռք բերում է, որովհետև այն սկզբունքները, որոնց հիման վրա մենք պետք է աշխատենք, այդ սկզբունքները տրամաբանական են, ընդունելի են միջազգային հանրության համար, նախ եւ առաջ ընդունելի են, Հայաստանի համար նույնպես ընդունելի են, որովհետև դա հնարավորություն չի տալիս Ադրբեջանին Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ունենալու։ Իսկ շատ հստակ է, որ այս Հայաստանի տարածքը սա է, եւ որևէ ոտնձգություն հետագայում Հայաստանի այդ տարածքի նկատմամբ դիտարկվելու է որպես ագրեսիա։ Ես կարդացի կնեք, որ ընդհատում եմ այդ կանոնադրությունը, որ փաստորեն Հայաստան-Ադրբեջանը օրերս համաձայնացրին։ Այստեղ, այո, իհարկե նշում կա Արմաթայի հռչակագրին եւ հենց ամենասկզբում է այդ նշումը, բայց նաեւ նշված է, եթե խաղացան համաձայնագրով այլ կարգավորումներ նախատեսվեն, այդ կարգավորումներն են հիմքում դրվելու, այսինքն այլ սկզբունք կգործի։ Կխնդրեմ ձեր գնահատականը, ձեր տեղեկությունը սա ինչին է վերաբերվում, որովհետև սա որոշ մարդիկ, մասնագետներ ծուղակ են համարում, պնդելով, որ խաղաղության պայմանագրում կարող է նախատեսվել ոչ նորմալ ինչ-որ մի կարգավորում, որը կգա եւ կջրի այդ ձեր ասած Ալմատայի։ Այստեղ միանգամից պետք է այդ հարցը տալ, այսինքն եթե Հայաստանը չի համաձայնվելու, չէ՞, վերջիվերջո դա փող, այսինքն պետք է երկուսն էլ համաձայնվեն, ինչ-որ սկզբունքների շուրջ, հիմա եթե Հայաստանը չի պարտադրանքով պետք է չլինի։ Ո՞նց է, այո, ո՞նց է այդ կետը մտնելու։ Այստեղ մի հարց էլ կա կներեք, արդյոք լինելու է ընդհանրապես խաղաղության պայմանագիր, որ մի հատ էլ ինչ-որ այլ կարգավորում նախաձեռնվի։ Գիտեք, այ այդ հարցին պատասխանելու համար եկեք մի քիչ խորքից գանք
ինչ իրավիճակ մենք ունենք եւ ինչ իրավիճակ մենք ունենք վերջի շրջանում։ Մենք ունենք այն իրավիճակը, որ տեղի ունեցավ, այսինքն պատերազմ, հետո տեղի ունեցավ մի քանի անգամ էսկալացիա, Լեռնային Ղարաբաղից մարդիկ ուրեմն ստիպված դուրս եկան, եւ հասկանալի չէր, թե այս ամեն ինչը ուր է տանում, եւ կային կանխատեսումներ, չէ, որ թե վաղը մի օրը Սյունիքի համար Ադրբեջանը էլի հարձակվելու Հայաստանի վրա, որ այս ամեն ինչը շարունակական բնույթ ունեցող բան է, որ ծրանով Ադրբեջանը չի կանգնելու եւ այլն։ Եվ ընդհանուր պետդեպն էր հարկադրված լինում հրապարակային զգուշացնել, որ անընդունելի է։ Այո, բռնի ուժով միջանցները։ Եվ մենք ինչ տեսանք, որ արդյունքում այդ ամեն ինչի հարաբերական խաղաղություն է հաստատվել մեր սահմաններին, բավականին արդեն տևական ժամանակ։ Հիմա սա ինչ է, սրա մասին արդեն կարծես չենք էլ հիշում, չէ, երբ որ խոսում ենք խնդիրների մասին, արդեն կամաց-կամաց ընտելանում ենք, որ դե սա նորմա պետք է արդեն լինի, իսկ ներողություն, սա ձեռք բերում է։ Հիմա մենք չենք կարող ասել, որ սա հավերժ է արդեն, ցավոք սրտի, մենք չենք կարող ասել, որ վերջ, ուրեմն բոլոր խնդիրները լուծված են, հենց այսպես էլ շարունակվելու է հետայսու, բայց մենք արդեն կարող ենք ասել, որ կան որոշակի լուրջ նախադրյալներ ինքեր, ասելու, որ այն ամենայնիվ ավելի շատ հավանական է, որ այս ամեն ինչը շարունակական կլինի։ Պլյուս դրան, մենք զուգահեռ այդ հարաբերական խաղաղությանը, կայունությանը սահմաններին ունենք նաև որոշակի հատվածում արդեն սահմանազատված հատված։ Այսինքն կողմերը արդեն հաստատ ասում են, որ այս պետական սահման է եւ այստեղ տարընթերցում չկա։ Կնեք, գետնի վրա է դա։ Ես կընդհատեմ էլի ձեզ, հիշեցնելով վատատեսների զգուշացումը, 3-4 ամիս առաջ Հայաստանյան դիսկուրսում բավականին գերիշխող տեսակետ էր, որ միևնույնն է Ադրբեջան պատերազմական սցենարով է գնալու, ինչու ենք զիջում մեր դիրքերը, լավ դիրքերից դուրս չգանք, հաշվի առնելով նաև այդ 4 գյուղերը, որ Ադրբեջան վերահսկողության տակ անցան, պատրաստվենք պատերազմի, փլուզում ենք առաջնագիծը, Հայաստանի դռները բացվում են Ադրբեջանի առաջ։ Ես հիշում եմ նաև, որ դուք ընդհուպ Factor TV-ում եւ հարցազրույցն է եւ բանավեճերի եք մասնակցում եւ կասկածի տակ եք դնում այս արգումենտները։ Հիմա ըստ էության դուք կհամաձայնեք նույն վարչապետի հայտարարության հետ, որ Կիրանցը ամենաանվտանգ գյուղն է Հայաստանի, երեք էր ասում դուք։ Չգիտեմ ամենաանվտանգն է թե ոչ, բայց կան պայմաններ այսօր գետնի վրա ստեղծված եւ իրավական, որոնք նպաստում են նրան, որ այդ տարածքում իսկապես անվտանգ միջավայր լինի։ Այո։ Այսինքն այդ պայմանները նախկինում չկային։ Հիմա կան պայմաններ, որոնք նպաստում են նրան, որ այդտեղ ավելի անվտանգ լինի։ Այսա կարող ենք հստակ ասել դրանք, թե Ալիևի կամքից կախված։ Այս աշխարհում նորից այդ ամենաբան մոդայիկ բանն է, բայց ես այս դեպքում մոդայի դեմ չեմ գնա եւ կասեմ, որ այս աշխարհում ոչ մի հաստատուն բան չկա։ Մանավանդ այսօրվա իրավիճակը հաշվի առնելով, թե ինչը տեղի ունենում միջազգային ասպարեզում։ Բայց ճիշտ հասկացա ձեր խոսքը, որ ամեն դեպքում սա հիմք է գնալու համանասատված սահման ունենալու, որ կարող է բերել խաղաղություն։ Այո, իհարկե, այո։ Բայց կարող է եւ չբերել։ Երաշխիք չկա, բայց մեծացնում է հավանականությունը նրա, որ մենք կգնանք դեպի ավելի կայուն, ավելի խաղաղ, իրավական առումով արդեն ամբողջությամբ հաստատված երկկողմանի, այսինքն հարաբերությունների նորմալիզացմանը եւ ավելի այսպես անվտանգային միջավայր ստեղծելուն, որը մենակ մեզանից չի կախված, այսինքն դրա համար պետք է լինեն առնվազն երկու կողմերի, չգիտեմ, համաձայնությունները, կամքը, երաշխիքները, ցանկությունը
եւ այլ երկու կողմերից եկող։ Եվ մենք տես ես հիմա ինչու ասացի որ գանք այդ խորքից, որ այս տրամաբանությունը ցույց տանք, այս հետագիծը մի հատ տեսնենք, տեսնենք թե ինչ կերպ է զարգացել իրավիճակը ու արձանագրում ենք մի քանի ձեռքբերումներ, մի քանի կոնկրետ փաստեր, որոնք կարող են նպաստել այդ խաղաղությանը։ Մի ուրիշ բան, 10 փաթեթ, այսինքն 10 խաղաղության պայմանագրի առաջարկ է փաստորեն քննարկվել, այսինքն կողմերը նշանակում է բավականին ինտենսիվ խորքային բանակցային գործընթացի մեջ են։ Եվ չեն ասում, որ չէ, գիտեք ինչ, լավ ինչքան կարելի էսպես։ Կամ պետք է սա լինի, կամ պետք է լինի, չէ, 10-րդ փաթեթն է արդեն։ Այսինքն կա process։ Կողմերը տեսնում են, որ կարելի է այդ process-ը շարունակել անընդհատ։ Գնայք, կա նաև, կլինի նաև շուտով 11-րդ փաթեթը, եւ Ադրբեջանը ըստ էության նաև փաթեթավորված իրավական իմաստով կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկին։ Նա ասում էր 17 կետ համաձայնեցրել ենք, 17-ից 13 կետ համաձայնեցրել ենք, եկեք դա ստորագրենք, բայց արդյոք մենք ունենք հիմք պնդելու, հաշվի առնելով Բայրամովի այս հայտարարությունը, թե Հայաստանը ավելի լուրջ պետք է մոտենա հարցին, մի քանի կետեր է դուրս թողել, եւ առաջիկա մենք Հայաստանին կներկայացնենք այն տարբերակը, որ հիմնված է միջազգային իրավունքի վրա, համապատասխանում է մեր ազգային շահերին, սա մերժում է։ Չէ, սա խոսում է այն մասին, որ դեռևս կողմերը պատրաստ չեն ստորագրել համապարփակ խաղաղության համապարփակ փաստաթուղթ։ Չէ, Փաշինյանի առաջարկը 13-ով եկեք ստորագրենք, արդյոք Բայրամովի այս հայտարարությունը նշանակում է մերժում է։ Սա նորից նշանակում է, որ դեռևս պատրաստ չեն խաղաղության պայմանագիր ստորագրել։ Հիմա, այսինքն Բայրամովի այդ ռեակցիան խոսում է դրա մասին։ Բայց ես ինչու ուղղակիորեն չեմ ձեր հարցին պատասխանում այն առումով, որ ինչու չեք համաձայնվում, որ դա մերժում է։ Այո, որ դա մերժում է, որովհետև դա նույնպես որոշակի գործիք է բանակցային գործընթացում ճնշում բանեցնելու առումով։ Այսինքն ես չեմ դիտարկում այդ հարցը հետևյալ կերպ, որ այ տեսեք, ուրեմն քանի որ Բայրամով այսպիսի բան ասեց, ուրեմն վերջ, ոչ մի խաղաղության պայմանագիր չի կարող կնքվել։ Խոսքը այն մասին է, թե երբ կնքվի խաղաղության պայմանագիրը։ Այսօր այս պայմաններում, այո, այդ ռեակցիան նշանակում է, որ հենց այս պահին այդ խաղաղության պայմանագիրը դժվար թե կնքվի, որովհետև այնպեսի խնդիր կա, որ ուրեմն դեռևս պրոբլեմային է, հա։ Օրինակ Ադրբեջանի կողմից դիտարկվում է, որ չէ, այս իրավիճակում, այս ձևով, այս կետերով դեռևս պետք չի ստորագրել խաղաղության պայմանագիր։ Բայց որոշակի բաներ կարող են փոխվել ընթացքում։ Ադրբեջանը տեսնի, որ վերջ ենթադրենք արդեն ինքը էլ չի կարող նոր ինչ-որ պահանջ դնել, տարատեսակ գործիքները էֆեկտիվ չեն, որ ինքը կիրառում է ճնշում բանեցնելու եւ հնարավորինս ավելի լավ բանակցային դիրք գրավելու համար, հա, այս դեպքում արդեն կարող է եւ այդ կոմպրոմիսը լինել եւ ինչ-որ փաստաթուղթ ստորագրվել, այդ թվում նաեւ այս տարի։ Ես չեմ գտնում հավանական, որ օրինակ այս տարի կարող է կնքվել համապարփակ խաղաղության պայմանագիր, բոլոր հարցերը կարգավորող, այսպես ասենք, հա, լայն խաղաղության, բայց նեղ խաղաղությանը վերաբերող պայմանագրի կնքումը ես չեմ բացառում։ Չեմ բացառում հաշվի առնելով հենց նաև այս դինամիկան վերջի շրջանի, հաշվի առնելով նաև միջազգային հանրության շահագրգռվածությունը, հնարավորինս, այսպես ասած, շուտ ինչ-որ մի փաստաթուղթ ունենալ, հնարավորինս, այսպես ասած, իրավական հիմքեր տալ, որ process-ը նորմալիզացման ավելի արագ ընթանա եւ այլն եւ այլն։ Այդտեղ երկու տարբերակ չէ կարող է լինել, կամ Ադրբեջանի առաջարկ ավելի շրջանակային համաձայնագիր ստորագրել, սկզբունքներ ներառել, ավելի ընդհանրական հիմնական այսպես խնդիրները առանց լուծելու, բայց հայկական կողմը արդեն Փաշինյանը բացահայտեց 17 կետից 13 համաձայնեցրել ենք, եկեք միանգամից պայմանագիր ստորագրենք, տարբերությունը Երևանի եւ Բաքվի տեսակետները երևացին մեզ համար։ Այո, անկեղծ ասած այդ տարբերությունը շատ վաղուց էր առկա, ինքս դրա մասին նաև խոսել եմ, եւ
Ադրբեջանը ցանկանում է հնարավորինս այսօր քիչ բան ներառել այդ փաստաթղթի մեջ, բայց ունենալ այդ համաձայնագիրը, ինչ որ մի համաձայնագիր ունենալ եւ ցույց տալ նա միջազգային հանրությանը, բայց տեսեք, ես ինչ կոնստրուկտիվ եմ, ինձ հետ արդեն կարող եք ավելի, այսպես, չգիտեմ, մեղմ վարվել, այո։ Արդյոք դա ձեռնտու է Հայաստանին, այսպես պատասխանենք, Հայաստանին իհարկե ձեռնտու կլինի, որ հնարավորինս կամ ավելի ձեռնտու կլինի, որ հնարավորինս շատ կետեր ներառվեն, ուստի նաև դրա համար էլ վարչապետը խոսեց այն մասին, որ դե այսքան կետ կա արդեն, եկեք այս բոլոր կետերի շուրջ արդեն համաձայնության կանք եւ կնքենք պայմանագիրը, բայց մյուս կողմից էլ իսկ ավելի լավ է ունենալ օրինակ որևէ փաստաթուղթ, ընդհանրապես չունենալ, այս հարցը բանավեճի առարկա է։ Առնվազն այս պահի դրությամբ, առնվազն այս տարվա կտրվածքով օրինակ։ Ես ձեր հարցը վերափոխեմ, Երևանը համաձայնվի Բաքվի առաջարկին շրջանակային համաձայնագիր ստորագրել, թե մինչև վերջ պնդի իր տարբերակը։ Ես այստեղ տեսնում եմ ինչ որ, նայեք, էլի մի քիչ երրորդ կողմից նայենք, էլի այս հարցին։ Հասկանալի է, որ Հայաստանի իշխանությունները, այսինքն կոնկրետ այն սուբյեկտը, որը ունի մոտեցում եւ ուզում է, որ այդ մոտեցումը լինի առաջնային, այդ մոտեցումը առաջ տանի, ինքը հնարավորինս ուզում է մաքսիմալ քաղել, չէ՞։ Բայց երրորդ կողմից եթե հարցին դիտարկենք, կարող են կոմպրոմիսային շուտ տարբերակներ լինել, այսինքն չլինի ոչ այն, ոչ այն, այսինքն այդ շրջանակային համաձայնագիրը կարող է որոշակիորեն տրանսֆորմացվել դեպի ավելի այդպես լուծումներ տանող պայմանագիր, ավելի շատ հարցեր ներառող պայմանագիր, բայց չլինի այն պայմանագիրը, որը բոլոր այդ նշված կետերը, հա 13, չէ՞, այո, 13 կետերը ներառված լինի։ Այսինքն կարող են որոշ կետեր ներառված լինել կամ այդ կետերի հիմքերը նշված լինեն, այսպես։ Մի կետ հաստատ չի ներառվի, ոնց հասկանում ենք, Երևանն ու Բաքուն համաձայնվեցին ապաշրջափակման հարցը դուրս հանել։ Սա պաշտոնական հայտարարություն էր, երկու կողմն էլ հաստատեցին, բայց Ռուսաստանը չի համակերպվում այս իրականության հետ։ Սերգեյ Լավրովը զարմանքով կարդացել է Փաշինյանի հարցազրույցը, որտեղ նա ասում էր, որ Հայաստանին գործընթացը դանդաղեցնելու մեջ մեղադրելը սուտ է եւ ամեն ինչ տակնու վրա է անում։ Պարոն Լավրովը ասում է, նոյեմբերի 9-ի հայտարարությունում ասում է, որ շարժը կվերականգնվի երկաթուղային եւ մոբիլային ավտոմոբիլային մեջբերում, եւ այն կվերականգնվի ՌԴ անվտանգային դաշնային ծառայության սահմանապահ զորքերի ապահովմամբ սև սպիտակով։ Ես զարմանքով կարդացի Փաշնյանի հարցազրույցը, մի խոսքով նա տարօրինակ է համարում այս տեսակետը, քանի որ իրականում սկզբից Հայաստանն է հրաժարվել ճանապարհից եւ պնդել երկաթգից, հետո ասում է Ադրբեջանը պատճառներ չտեսավ, բայց համաձայնեց մեր միջնորդությանը, հետո հանկարծ Հայաստանը ասաց, որ ռուս սահմանապարների մասնակցություն չի լինելու, թեև սև սպիտակով գրված է, մեզ համար պարզ չի, ասացին մենք ինքներս կանենք։ Ինչ ենք հասկանում սրանից։ Իդեպ, ես օրինակ օգտակար կհամարեի, եթե Հայաստանը կետարկետ պատասխաներ այդ բոլոր մեղադրանքներին, որտեվ սովորաբար փաթեթային պատասխան է տրվում, ու որոշակի կարող են այդ փաթեթային պատասխանները, այսպես ասած, օրինակ, չգիտեմ, միջազգային փորձագիտական հանրությանը կամ տարատեսակ խաղացողներին չգոհացնել, հարցեր լինեն, հա, եւ դրանից օգտվում է կարծես ռուսական կողմը եւ էլի պնդում է այն թեզերը, որ ԱԴՑ-ն պետք է վերահսկի, այսինքն իր առանձին կետերը, որ Հայաստանն է հրաժարվել, Հայաստանն է խոչընդոտողը, Հայաստանն է ոչ կոնստրուկտիվ կողմը, այստեղ կարծում եմ այդ այ կետ առ կետ, որ այ հրաժարվել է սրանից, հետո հրաժարվել է նրանից, հետո այսպես այ այդ բոլոր կետերին առանձին պատասխաններ տրվեն իշխանությունների կողմից։ Հիմա ինչ, այն ամենայնիվ ինչու է Ռուսաստանը այդպիսի հարցեր հիմա առաջ քաշում, հասկանալի է, որ Ռուսաստանի համար շատ կարևոր է, որ ինքը
կոնֆլիկտի տրանսֆորմացիայի կամ թեկուզ եւ արդեն նեղ խաղաղության հաստատման արդյունքում չկորցնի իր դիրքերը այստեղ։ Դա ստացվում է, որ ուրեմն ինչ-որ մի process է լինում, որը իր շահերից չի բխում այդ դեպքում։ Հիմա եւ որպեսի ինչ գործիք ունի Ռուսաստանը ազդելու այդ process-ի վրա, հա, որ այսինքն դանդաղեցնի այդ process-ը, որ հնարավորինս այնպես այդ գործընթաց այնպես գնա, որ իր շահեր առնվազն ամբողջությամբ չոտնահարվեն եւ այլն, ինքը օգտագործում է այդ համաձայնագրի կոնկրետ կետը, որտեղ նշված է, որ ՖՍՀ-ն պետք է վերահսկողություն սահմանի նոյեմբերին համաձայն։ Բայց ինքը բնականաբար այդ ամեն ինչի կոնտեքստից կտրում է, չի խոսում մնացած կետերի մասին, հա ուրեն են մնացած կետեր, այդ բոլոր կետերը պահպանվել են Ղարաբաղը։ Այո, պահպանվել են, չէ։ Ռուսական վերահսկողության հանձնված Արցախը ուր է։ Դուք ձեր պարտավորությունները կատարել եք այդ համաձայնագրով։ Ոչ, չեք կատարել։ Դա իրենց չի հետաքրքրում։ Դա իրենց չի հետաքրքրում, իրենց հետաքրքրում է այս, այո, դրա համար բնականաբար իրենք ուզում են, որ այստեղ ունենան այդ վերահսկողությունը, այսինքն այլ կերպ ասած ռուսական ուժային կառույցները նստած լինեն այդ ճանապարհին։ Եվ Երևանն ու Բաքուն կետը դուրս են թողնում։ Այ այս համատեքստն էլ է հետաքրքիր ռուսական այդ ակնկալիքի ֆոնին։ Հա, բայց հիմա տեսեք, քանի որ կողմերը համաձայնվել են, որ այդ հարցը հետաձգեն, կոմունիկացիայի հարցը, հիմա Ռուսաստանի համար հետևյալ հարցն է, հա, կարևոր, ակտուալ։ Լավ, բայց հիմա, եթե այս կողմերը գան որոշակի համաձայնության, չէ, դա արդեն չի նշ, արդյոք դա չի նշանակում, որ այս պահի դրությամբ ինքը իր դիրքերը արդեն թուլացնում է։ Այսինքն հնարավորինս ազդելու process-ի վրա, կոնֆլիկտի մենեջմենտով զբաղվելու եւ այլն, դուրս է գալի, որ իսկապես թուլանում է, հա։ Դրա համար ինքը էլի շարունակում է խոսալ այդ կոնկրետ կոմունիկացիայի մասին, հույս ունենալով, որ գոնե ապագայում ինքը կարողանա էլի ակտուալիզացնել այդ հարցը։ Բայց եւ դա ինքը ասում է ինչ խոսակցությունների ֆոնին, այն խոսակցությունների, որ կարծես թե կա սեղանին դրված առաջարկ, որ ինչ որ միջազգային կազմակերպությանը պատվիրակել այդ վերահսկողություն իրականացնելը։ Եվ հիմա նաև հասկանալով Հայաստան, Ռուսաստան, Արևմուտք այդ հակամարտության տրամաբանությունը եւ Ռուսաստանի անընդհատ, չգիտեմ, հնչող այդ ուղվականներ փնտրելու, այո, ռազմավարությունը ստացան բոլոր տեղերում Արևմուտքն է։ Այո, եւ այ որ ցանկանում է Արևմուտք ամբողջությամբ գրավել, իրեն դուրս հանել տարածաշրջանից եւ այլն, ինքը դիտարկելու է էլի այդ կոնտեքստում, այդ փիլիսոփայության կոնտեքստում էս ամեն ինչը։ Ահա, այսինքն կտեսեք, Արևմուտքը այստեղ մտնում, կապչունի դա միջազգային կազմակերպություն է, թե չէ, բայց եվրոպական կազմակերպություն է, էլի երևի չէ, առնվազն, կամ, չգիտեմ, մի խոսքով, այսինքն միայն ռուսներ դժվար թե լինեն այդ դեպքում, հա, կամ ընդհանրապես կարող են չլինել ռուսներ այդտեղ, հաշվի առնելով այսօր միջազգային կազմակերպություններում Ռուսաստանի նաև ներգրավվածությունը եւ խնդիրները, չէ՞։ Ու ուստի նշանակում է, որ այս փորձը անում հնարավորինս իմ կարծիքով խափանել այդ օրակարգը, որ միջազգային որոշակի կազմակերպությանը պատվիրակվի այդ, ուրեմն, վերահս ճանապարհին կապմամբ վերահսկողությունը։ Այդ դեր Իրանի տեսակետը, որ նորություն չի, բայց Իրանի նոր ադմինիստրացիան Փեզեքշյանի գլխավորությամբ հաստորեն ագենդա օկնականը ռուս դեսպանին իրենց մոտ Թեհրանում ասել է, թե Իրանը դեմ է միջազգային ճանաչված սահմանի աշխարհաքաղաքական ստատուս քվոյի ցանկացած փոփոխության, եւ սա իդեպ ասվել է այն բայց հետո, երբ որ եւ Լավրովը հայտարարեց, որ Հայաստանի տարածքով ըստերության անցնող այդ ճանապարհին ՖՍԲ-ն պետք է վերահսկի, այսինքն Մոսկվան անընդհատ վերջին շրջանում հիշեցնում է նոյեմբերի 9-ի 9-րդ հայտարարությունը, եւ Իրանը եւս մեկ անգամ թարմացնում է իր
տեսակետը, ինչ գնահատական ունեք այս մասով։ Դե գիտեք, այս դեպքում կարծես Ռուսաստանի եւ Իրանի շահերը չեն համընկնում եւ այո, Իրանի համար շատ սկզբունքային է, որ ինչ որ այլ պետության հիմա դա կլինի Ռուսաստան, թե այլ պետության ներկայացուցիչներ այդտեղ չլինեն եւ չփակեն մի խոսքով այդ տարածքը։ Իրանը նաեւ հասկանում է, որ նույնիսկ ասենք որոշ պարագայում, ասենք նախընտրելի է, թեև ես կարծում եմ, որ իհարկե մենք չենք կարող այսօր վստահորեն Իրանի քաղաքականության վերաբերյալ որոշակի պնդումներ անել, հաշվի առնելով նաեւ յուրհատկությունը այդ երկրի, հա, բայց այնտեղ նաև հիմա, չգիտեմ, որքանով է իշխանապողությունը, իշխանապողությունը, այսինքն այն առումով, որ ամեն դեպքում թարմացումը, այո, թարմացումը, նոր դեմքը, հա, կարող է արևմուտքի հետ հարաբերություններում որոշակի, այսպես ասած, նոր ձեռքբերումներ ունենալ, զարգացումներ, զարգացնի հարաբերությունները արևմուտքի հետ, բայց ամեն դեպքում Իրանը պետք է որ հասկանա, որ նույնիսկ եթե եվրոպական որևէ երկրի ներկայացություն տեղ լինի, եվրոպական, չգիտեմ, այս կամ այն կազմակերպություն կամ նույնիսկ պետություն վերահսկի այդ տարածքը, դա չի նշանակի իր համար, որ փակվում է այդ տարածքը, որովհետև նա լավ հասկանում է, որ լավ, ինչքան էլ բացասական վերաբերմունք լինի արևմուտքի նկատմամբ, չէ, բայց բոլորը տեսնում են, ով ոնց է իր պարտականությունները կատարում, ով ինչ քաղաքականություն է իրականացնում։ Կներեք ընդհանրապես Ռուսաստանի դեպքում կարող է դա փակվել, այսինքն դա տեսնում է։ Իրանը նաև չի հավատում Ռուսաստանի ու Ադրբեջանի թեզեն, որ ევրադիտորտները ձեզ լրտեսում են։ Համառորեն չի հավատում, ինչքան էլ կրկնում են։ Այո, այո, դա էլ լավ կարևոր փաստ էլի, իսկապես։ Որովհետև կարելի է, չէ՞, չգիտեմ, լավ խայծեր էլի Իրանի համար։ Հա, մտածել որ հա էլի, տեսեք, անընդհատ խոսեք դրա մասին, այո։ Բայց չէ, տեսնում ենք, որ չեն խոսում դրա մասին։ Եվ այս դեպքում էլ, ասենք, պարզ է, չէ՞, որ մանավանդ Իրանը, երբ որ խնդիրներ ունի Ադրբեջանի հետ, նաև տեսնում է, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ շատ հաճախ բավականին, այսպես լավ լեզու են գտնում եւ համագործակցում են, այսպես ասենք, այդ բառը օգտագործենք, եւ ասենք հնարավոր է համարում, որ ինչ որ պահի կարող է նաև փակվել այդ ճանապարհը հենց իր համար։ Այսինքն այդ համագործակցության նաև արդյունքում, եւ նա չի հավատա, որ Ադրբեջան արևմուտք համագործակցության արդյունքում կարող է այդ ուրեմն Հայաստանում իր համար այդ ճանապարհը փակվել։ Ուստի դրա համար կարծում եմ, որ Իրանի այդ հայտարարությունները այնպիսին են, ինչպիսին, որ կան հենց այդ տրամաբանության շրջանակներում, այլ կերպ չէին էլ կարող լինել երևի թե։ Շնորհակալ եմ, պան Վարդանյան, զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Էդգար Վարդանյան։